Սպիտակ Չոր Վարդագույն Կիսաքաղցր Կարմիր Swan Lake Wine Bar Գինու Սիմֆոնիա Տերյան Սայատնովախ Աչմերուկ Կարապիլի Ջրամանցի Համալիր Հեռախոս 096 35 10 00. Լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում թարմ ուղեղով հաղորդաշարի հերթական թողարկումը, ողջույն տաղավարում այսօր Լարա Առաքելյանն է, նրանք ովքեր հետևում են մեր հաղորդմանը լրատվական.am կայքում արդեն տեսնում են տաղավարումիմ այսօրվա հյուրին, այսօր հյուրն կալել եմ ԱՍՔ թերթի գլխավոր խմբագիր Հակոբ Ավետիքյանին, բարև ձեզ պարոն Ավետիքյան. Բարև ձեզ, բարև ձեզ. Թարմ ուղեղով հաղորդաշարի շրջանակներում մենք ամփոփում ենք նախորդ մի քանի օրվա լրահոսը։ Իհարկե այս օրերին ամբողջ աշխարհի ուշադրությունը սևեռված է մի բառի ուղղությամբ, ահաբեկչություն, այնինչ տեղի ունեցավ Փարիզում, իրոք սարսափելի էր։ Նախ ուղղակի կխնդրեմ մի փոքր լուր լսենք այն մասին, թե ինչ եղավ, նրանց համար, ովքեր գուցե լավ տեղյակ չեն, այնուհետև կքննարկենք։ Աշխարհ Ուրբաթ երեկոյան Փարիզում իրականացված ահաբեկչական հարձակումների հետևանքով զոհվել է 158 մարդ, քաղաքի արևելյան և հյուսիսային հատվածներում ընդհանուր առմամբ իրականացվել է 7 հարձակում։ Միայն Բատակլան համերգասրահում սպանվել է 100 մարդ, ահաբեկիչները հարձակման ժամանակ օգտագործել են կալաշնիկով ավտոմատներ և ռումբեր։ Առաջին հարձակումը իրականացվել է մարզադաշտի մոտ, որտեղ ընդհանրիս է եղել Ֆրանսիա-Գերմանիա ֆուտբոլային հանդիպումը։ Ըստ որոշ տեղեկությունների ահաբեկիչները բղավել են, որ դա իրենց պատասխանն է Ֆրանսիայի գործողություններին Սիրիայում։ Իսլամական Հաբեկչական խմբավորման զինյալները Թվիթերի իրենց գրառումներում նշել են, որ իրենք են իրականացրել հարձակումները։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը աննախադեպ է որակել ահաբեկչությունը ու կոչ արել երկրին ուժեղ լինել։ Պարոն Ավետիքյան, ուղղակի կխնդրեմ ձեր կարծիքը, հա, միանգամից այս դեպքերից հետո շատ բանախոսներ հանդես եկան տարբեր տեսակասուլիսներով և կարծիքներ մամուլում և այլ զլումներում հրապարակվեցին, որ փաստորեն այս ամենը ըստ ոմանց շատ կանխատեսելի էր, քանի որ Ֆրանսիայում արդեն մեծ ներուժ ունեն այսպես իսլամիստները և ինչ որ իմաստով կարելի էր կանխատեսել նման ահաբեկչական գործողություններ։ Մի նժարին փաստորեն դրված է բաց քաղաքակրթություն, բայց դռներով քաղաքակրթությունը, մյուս նժարին այդ քաղաքակրթության վերացման իրական վտանգը, դուք ինչպես եք վերաբերում այս ամենին։ Իհարկե, հարցին և դեպքերին կարելի տարբեր մոտեցումներ ցույց տալ և նաև ժամանակային առումով կարելի անմիջապես պատահածը ներկայացնել, դրա վերլուծությամբ զբաղվել, ինչու պատահեց, ինչպես պատահեց, ինչ էին անում անվտանգության ուժերը Ֆրանսիայում և ամբողջ Եվրոպայում, ինչու նրանք չկանխեցին, մանավանդ որ ընդամենը 10 ամիս առաջ Շաղլի Էբդոյի խնդիրներ, ահաբեկչություններ կատարվել, թարմ էր դեր և այս ամբողջը, և նաև կարելի է վերլուծությունը տանել մինչև վերջին 5 տարիները գոնե և տեսնել, թե որոնք են արմատները և ավելի է այդ ֆունդամենտալիզմի ծնունդը դրա մասին։ Հիմա մենք իհարկե փորձագիտական մակարդակով չէ, որ զրուցում ենք։ Իհարկե, պարզապես ես կարող եմ որոշակի ուրեմն մտքեր, տպավորություններ, դիտարկումներ մի քանիս կարող եմ ներկայացնել, բայց իհարկե սարսափելի էր և նախ որպես ահաբեկչական ակտ, երկրորդը որպես մի ակտ, որը համակարգված էր 6 տարբեր Ֆրանսիայի 6 Փարիզի 6 ուրեմն շրջաններում, կետերում, և ինչու չէ նաև Բելգիայում պատահած 3-3-ից հիմա այսօր առավոտյան ասում են մասնագետները, որ Բելգիայում կատարվածի գոնե առնվազն 1 դեպքը անմիջապես առնչված է սրա հետ, կնշան համակարգված դպավորիչ համակարգում է սա ահաբեկչական առումով և խիստ ցավալի է և լավ է, որ մեր երկիրը, մեր ժողովուրդը, մեր գիտակից հասարակությունը
Նույնիսկ եթե չգնաց ֆրանսիական դեսպանատան առաջ մոմ չդրեց կամ երեք տեղի ունեցած ուրեմն Ֆրանսիայի հրապարակում այդ փոքրիկ հավաքը, մոմավառությունը նախագահի մասնակցությամբ, նույնիսկ մակարդակով, և այս ամբողջը բոլոր հայերի սրտում ուրեմն կսկից կար երեք, իսկապես անկեղծ։ Դա գալիս է այն բանից, որ մենք և Ֆրանսիայի նկատմամբ պատմականորեն միշտ համակրանքով ենք ուրեմն վերաբերում։ Երկրորդը, որ Փարիզը ինքը այն քաղաքն է, որը սիմվոլ է, դա միայն քաղաք չի, ոչ միայն ազատության, եղբայրության, այլ նաև որպես սիրո, լույսի, գեղեցկության մայրաքաղաք, չնայած Փարիզից այսօր շատ քիչ բան է մնացել որպես եվրոպական, ուրեմն արժեչափի երկիր, ինչպես ասում են, գիշերը մանավանդ Փարիզեցի չկա այնտեղ, որ գնացել է վերջին 10 տարիներին, գզգա դա ամբողջությամբ, բայց ուրեմն զարմացնում է այդ ամբողջը կազմակերպվածությունը իրոք, և այստեղ հարց է ծագում, սա չէր կարող 6 դեպք պատահել, ուրեմն իրարից անջատ, միաժամանակյա, համաժամանակյա, ուրեմն լավ նախատեսված, նախապատրաստված բաներ, ահաբեկչություններ էին, վնշանակի ինչ-որ ուղեղային կենտրոնից էր ղեկավարվում, բայց այստեղ վտանգավոր այն է, որ այդ ուղեղային կենտրոնը որտեղ էլ լիներ, դա հավանական է, որ հենց նույն ինքն եվրոպական, այսինքն homemade, ինչպես ասում են, ինքնա ծնաբույս բան պետք է լինի նաև, եթե կարելի է ներ ֆրանսիական, ներ եվրոպական, ուրեմն, որովհետև, օրինակ, Ֆրանսիայում մահմետականները ամենամեծ ներկայություն ունեն ամբողջ Եվրոպայի տարածքին, և միլիոնավոր մահմետականներ, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա, մի քանի խնդիրներ կան, որոնցից մեկը հենց այն է, որ այս Ալ-Կաիդայի անկումից հետո կամ ղեկավարության փոփոխությունից հետո այդ ամբողջը վերցրել է իր վրա իսլամական, ուրեմն պետություն կոչված ավերջական կազմակերպությունը, և փաստորեն նրանք գործում են մի քիչ բավական տարբեր գործելակերպ ունեն, և յուրաքանչյուր ուրեմն բջիչ, որ աշխատում է ահաբեկչական իրենց բանի ցուցակի վրա, դա աշխատում է ինքնուրույն, մյուս բջիջից անկախ, և սա շատ վտանգավոր է, կրկնում եմ, որ դա ներքին ուրեմն կազմակերպվածություն ն ենթադրում, լավ կազմակերպվածություն, նաև ընդգրկելով եվրոպական մյուս երկրները, առաջի հերթին բնական է, որ Բելգիան, և սա դրա դեմ պայքարն է թվում, որ շատ դժվար է լինելու, մանավանդ որ Ֆրանսիան փաստորեն և եվրոպական մյուս երկրները տեղիկ տվեցին, նաև Ռուսաստանը, մի ամիս առաջ էր ընդամենը, որ նախագահ Պուտին հայտարարեց, որ միայն Ռուսաստանից 5-7 000 ուրեմն իրենց ռուսաստանցի քաղաքացիներ կան, որոնք Իրաքում և հատկապես Սիրիայում կռվում են, դրանց մեկ մասը վերադառնում է, և այդ վերադարձողները, որոնք գնացել են կամավոր կերպով մասնակցել կռիվներին, բաներին, հավանաբար Եմենում կամ Սիրիայում կամ նույնիսկ Իրաքյան որոշ շրջաններում նրանք մարզում են ստացել, մարզվել են, նույնիսկ եթե չմարզվեն, այսօր գալիս է այսպիսի բան, դու իրապես մահմետական բարեպաշտ ես, եթե այ ուրեմն գործի պաշպանելու մահմետականությունը ընդեմ քրիստոնյաների։ Ահա այսպիսի բնույթ է ստացել, և ես չեմ հիշում այդ ֆիլմի անունը, ամերիկյան մի ֆիլմ կար, որտեղ ուրեմն
գործող անձինք տնային տնտեսուհիներ էին եւ այլն, որոնք տարիներով իրեն շրջապատում աշխատում էին եւ այլն, եւ հանկարծ հեռախոսազանգ են ստանում, գնա այսինչ արարքը կատարի։ Չեմ հիշում ֆիլմի անունը, բայց հիշում եմ այդպիսի բան տեսածն էլ, մոտավորապես նույն սխեմայով են աշխատում եւ իսկապես որ շատ-շատ դժվար է նրանց դեմ պայքարելը, բայց ամեն ինչի լուծում կա, կարող են, հզոր երկրներ են։ Բարն Ավետիքյան, գուցե ես սխալվում եմ, այնպիսի տպավորություն ունեմ լրահոսին հետևելիս, որ Սիրիան եւ մասնավորապես Ասադի իշխանությունը միայնակ է մնացել աշխարհում իսլամական պետության դեմ պայքարում։ Կրկնում եմ, գուցե ես սխալ եմ։ Չէ, շատ ճիշտ է, մանավանդ Լիբիայի անկումից հետո եւ նաեւ Իրաքի այն կազմալուծում, կազմականդումից հետո իսկապես նախագահ Ասադը եւ իր վարչակազմը մենակ են մնացել, հաշվի չառնելով չին ռուսաստանյան ակտիվությունները եւ այլն եւ այլն։ Եվ ահա այստեղ արդեն եվրոպական երկրները գլուխ ունենալով հենց Ֆրանսիան Ասադի ռեժիմի դեմ, ճիշտ չեմ ասում, որ նա հրաշալի դեմոկրատ եւ այլն եւ այլն, բայց անհասկանցող վերաբերմունք ճիշտ տվեցին ամբողջ այդ ամբողջ տարածքում, արաբական գարնան ընդհանուր վերտարության տակ սարսափելի սխալներ պատահեցին։ Այստեղ սխալները նաեւ ոչ միայն ռեժիմների հետ էր, այլ նրանց այդտեղի բնակչության, ուրեմն տրադիցիոն գործելակերպի, մտածելակերպի դեմ էր իրոք։ Եվ պատահական չի, հայր Ասադը մի ժամանակ Քիսինջերի հետ երկարատև 8 ժամ տևած բանակցության ընթացքում ասում էր, գիտեք, ասում էր, տեսեք տարբերությունը ինչ է, Սիրիայում, ձեր երկրներում, Ամերիկա կամ Եվրոպա, որևէ տղամարդ, որևէ կնոջ կարող է համբուրվել հետ, համբուրվել փողոցում, դա ոչ մի շատ բնական է, բայց մեր երկրում ամուսինը իր կնոջը չի կարող համբուրել, դա անթույլատրելի է։ Այսպիսի տարբերություն կա, դուք պետք է դա նկատի ունենաք։ Եվ երկրորդ ասում էր, եթե իմ երկիրն էլ տնտեսապես լինի բարգավաճ, գուցե մենք ձեզ սովորեցնենք, թե դեմոկրատիզմը ինչ է։ Այսպիսի խոսքեր, դրանք միջև ճշմարիտ են մնում, խոսքս վերաբերում է այն բանի, որ նկատի արևմուտքը ընդհանրապես նկատի չունեցավ այդ ամբողջ հոգեբանությունը, որ կար, իսլամի եւ իսլամիզմի արմատականացմանը նպաստեց, հատկապես ինչ վերաբերում է Իսրայելի նկատմամբ իրենց աչառու կողմնակալ մոտեցումը։ Փարիզյան դեպքերից մեկ օր առաջ Հեբրոնում, ուրեմն իսրայելական անվտանգության ուժեր մտան հիվանդանոց և վիրավորներին գնդակահարեցին, սրա մասին շատ քիչ լրատվություն էր ասում, ոնց որ թե այդպես էլ պետք է լիներ, և սա պատճառ է դառնում, որ խթանվի այն, ինչ որ կոչվում է արմատական իսլամիզմ, որը իրեն զգում է մեկուսացված, անընդհատ հալածվող եւ այն, որից օգտվում են ISIS-ի նման կազմակերպություն կամ Ալ-Ղաիդայի նման կազմակերպությունը, ինչ-ինչ նպատակներով, որոնցից մեկն էլ գլխավորնել, եւ նրանք պրոքսիներ են, այսինքն տարբեր միջազգային ուժերի կողմից, հատկապես Թուրքիայի կողմից ռեկովարվում են եւ քաջալերվում են ինչ-որ չափով, որպեսզի նրանց կատարածներից օգտվեն այդ երկրները, տարբեր երկրները, եւ Ասադին, որ այդպես անկյունեցին, շատ բնական է, որ ամբողջ Սիրիան վերածվեց, ուրեմն ճամբարի, կրվադաշտի, որտեղից ամեն ինչ կարող է դուրս գալ։ Եվ 15-ից 16 հազար միայն եվրոպացիներ և ամերիկացիներ այնտեղ կռվում են։ Եվ անպայման չէ, որ նրանք մահմետական եղած լինեն, ծագումով նաև, այսինքն կամ արաբներ, այլ
Նրանց մեջ կան նաև զուտ ամերիկացիներ, զուտ եվրոպացիներ, որոնք մահմեդականություն են ընդունել։ Եվ ինչ-ինչ պատճառներով վրեժ խնդիր են լինում եվրոպական արևմտյան արժեքչափերի և մարդկանց դեմ։ Ու արդյունքում այս ամեն ինչի, փաստորեն այսօր Իսլամական պետությունը հայտարարում է, որ քրիստոնյա աշխարհը այլևս հանգիստ չի լինելու։ Տեսահոլովական միջապես տարածվեց Փարիզյան դեպքերից հետո, որտեղ ասում են, որ դուք արդեն կվախենաք նույնիսկ խանութ մտնելիս, մինչև չդադարեք մեզ վրա կրակել, ահաբեկչությունները անընդհատ անընդմեջ շարունակվելու են։ Ինչ է լինելու ի վերջո եվրոպական քաղաքակրթության վաղվա օրը, գնալու է խստացում։ Ամեն ինչում խստացում և արդեն սկսվել է, Եվրոպայի համար շատ անսովոր, մանավանդ Շենգենյան երկրների համար անսովոր սահմանային ստուգումներ և հետապնդումներ են սկսվել, և դա սպասելի էր, ակնկալելի էր, բայց դրանով հարցերը չեն լուծվելու այն առումով, որ այնքան ժամանակ, որ այսօր ես առավոտյան լսում էի ֆրանսիացի մի մահմետական ղեկավարի, որը բողոքում էր ֆրանսիայի իշխանությունների դեմ, իշխանություններից ասելով, որ դրսից եկող յուրաքանչյուր իմամ, կրոնական առաջնորդ, դուք նրա առաջնորդությունը հաստատում եք տարբեր համայնքներում, ֆրանսիայի մահմետական տարբեր համայնքների ղեկավար, նրանք բացում են իրենց մեդրեսեները, կրոնական ուրեմն դպրոցները, այսպես դաստիարակում են երեխաներին փոքր հասակից, և արմատականությունը այս երկրում մահմետական, գալիս է հենց այդ տեղից, դուք եք մեղավոր դրա համար, և նա խոսում էր, ոչ միայն նա, ուրիշներ էլ խոսեցին, նրանք ասում են, որ իրենք մահմետականները Ֆրանսիայում և Եվրոպայում հիմա վախենում են, որ խստացումները տարածվեն բոլոր մահմետականների վրա, առանց ուրեմն հաշվի առնել նստելու արմատականների և ոչ արմատականների միջև, ու շատ հատկանշական էր, որ հենց Սիրիայից մի սովորական մարդ մահմետական ասեցա, մեր մահմետականությունը չի, սա դատապարտելի մահմետականությունն է։ Բայց ինչպես ընտրել, այսինքն սահմանին խստացում դնելուց կոնկրետ խստացում պետք է դնել։ Այո, պետք է դրվի, բայց սպասվում է, որ նաև դա հասարակական իմաստով իսլամոֆոբիա է սկսվել, նոր չի սա, բայց կա, դա պիտի ուժեղանա շատ բնականաբար, և տարբերակում չեմ մտցնելու իսկական իսլամի, որը բարեպաշտ է, որը դեմ է մարդկանց սպանելուն հաբեկչությանը, և այն փոքրաթիվ մարդկանց, ովքեր ոչ ենքան փոքրաթիվ ներողություն, որոնք նաև ուրիշ բանի են, ուրեմն, այստեղ պետք է համակարգված ինչ-որ մոտեցումներ լինեն, քաղաքականություն ու արտաքին, միջին արևելյան երկրներում, հակ-արաբականության բոլոր դրսևորումները, որ կան, այս ամբողջի դեմ պետք է, որ իսկապես աշխատանք տարվի, և չգիտեմ դվորի արդյունքը մենք երբ կտեսնենք, ես վստահ չեմ, եթե տարվի անշուշտ։ Ինչ դիրքում պետք է լինի Հայաստանը այս ամբողջի մեջ։ Հայաստանը այստեղ պետք է իսկապես ճիշտ շատ տեղին հարցվեցիք, ես շատ մտահոգ եմ։ Ճիշտ է, մեր երկիրը չունի միջազգային քաղաքականության մեջ որևէ այսպես ծանրակշիր դիրք չունի, շատ բնական է, բայց որ այդպես է, բայց կարող են ամեն տեղ նրանց ձերքերը հասնել, մենք ինչ ենք անում, ինչպես ենք անում, մենք ինչպես ենք պաշտպանված ենք արդյոք թե ոչ, չմոռանանք մի ուրիշ ճշմարտություն, որ այսօր միջին արևելյան երկրներում գտնվող քրիստոնյա արաբները, արաբ մտավորականներ, որոնք քրիստոնյա են, կամ հույն ուղղափառ եկեղեցուն են պատկանում, կամ կաթոլիկ, կամ մարոնիտ եւ այլն, նրանց մոտ Երևանը եկել վերջի շրջանում մի մտայնություն, որ
տարածաշրջանում ամենաապահով երկիրը քրիստոնյաների համար դա Հայաստանն է։ Արաբ լիբանանցի օրինակ մտավորականների մոտ կա զուտ բաներ են իրենք ուրեմն տեսնում են թե քրիստոնյաների դեմ պայքար կա եւ նրանք հետզհետե տկարանում են նրանց հալածում են նրանց տեղ չեն տալիս եւ այդ պայքարի մաս են կազմում եւ Անգլիան եւ Միացյալ Նահանգները եւ նույն ինքն Ֆրանսիան ու այս ամբողջի մեջ չմոռանաք նաեւ մի կարեւոր բան որ քիչ ուշադրություն դարձրեցին երեք Հռոմի Պապի հայտարարությունը որ ներկայումս սա երրորդ աշխարհամարտն է համաշխարհային երրորդ պատերազմն ընթանում եւ սա դրա դրսևորումներից մեկն է այդքան մեծ համաշխարհային խնդիր է սա եւ այդ ամբողջի մեջ այդ մարդիկ մտածում են որ Հայաստանը այդ երկիրն է որտեղ կարող են իրենք ապահով զգալ իրենց բայց արդյոք չէ ոչ թե այն առումով որ վերկենան եւ գան Հայաստան չէ բայց որպես մտահոգություն եւ մտածողություն սա իսկ կարեւոր է եւ մենք պաշտպանված ես չեմ զգում այնքան էլ գիտեք օրինակի համար վերջերս ես Արցախ եի գնացել վերադարձին իմ մեքենայի առջևով գնում էին երկու բարձրական համարանիշով բեռնատարներ Արաբատար գրել էին նրանք հետևի մասում սպիտակ ներկով Խոջալու Այսինքն մերի մեր սահմանում որևէ մեկը չկա որ ասի որ ես ինչ ես գրել հետ դարձ Կամ նույնիսկ մի երկու ցիլատ այն նրան որպեսի տաներ մաքրեր այդ ամբողջը Համարձակ գալիս են երկրի սիրտն են մտնում ուրեմն գրելով այնտեղ իրենց լոզունգը Սա նշանակի դա ցուցիչ է բանի որ մասնագիտորեն մենք քրիստ շատ քիչ ենք զբաղվում եւ ես շատ ապահով չեմ զգում ինձ ոչ թե ինձ մեր երկիրը այդ իմաստով պատահելուց հետո ավաղելը քննադատելը ոչինչ չի նշանակում պետք է շատ լավ աշխատեմ մեր անվտանգության աշխատակիցները այստեղ մի քիչ շատ զողություն է պետք շատ ինքնազողություն է պետք, շատ մասնագիտական մոտեցում է պետք եւ հայրենասիրություն։ Եվ նաեւ զուտ կարծիքներ հնչեցին մամուլում նաեւ որոշ մեկնաբանների տեսաբանների կողմից, որ պատերազմական գործողությունների պարագայում էլ Հայաստանը ամենավտանգավոր դիրքերից մեկում է, որտեվ տարածաշրջանային, այսպես խաչմերուկ է մի տեսակ հանդիսանում, այդ մասին ինչ կասեք։ Գիտեք ինչ է, մենք զարգացման այլ ճանապարհ պետք է ընտրենք։ Մենք բանակը մեր սիրում ենք, բանակին։ Մենք մեր զինվորներին սիրում ենք, այդ սիրով այս հարցերը չեն լուծվում միայն։ Սերը շատ կարևոր է, բայց մասնագիտական մոտեցումն է պետք եւ մեր բանակի եւ անվտանգության ծառայություններում ճարայություններ նայվում են որպես գործատուներ, մարդը որ կյանքում ձախողվել է ինչ-որ բան անել, մտնում է բանակ, ճարայում է, այսպես, կամամբ, սա պետք է վերանա, բանակը պետք է դառնա մեր գիտության, տեխնոլոգիաների, բժշկագիտության և ընդհանրապես գիտական մտքի կենտրոն։ Եթե մենք իրոք, ինչպես ասում են մասնագետները, բնորոշում են ամրոց երկիր պետք է լինի Հայաստանը ստիպված, հետևաբար նա պետք է որպես ամրոց երկրները թույլ տվեք տալ Իսրայելի օրինակը, չնայած ես մեծ վերապահություններ ունեմ այդ երկրի ամբողջ կարգուսարքին եւ այլն, բայց այդ հարցում լավագույն մասնագետները, լավագույն բժիշկները դրանք բանակից են գալիս այդ երկում։ Բարձր տեխնոլոգիաների լավագույն մասնագետները
մեքենաշինարարները, ինժեներական միտքը գալիս է բանակից, այսինքն իրենք բանակին տալիս են իրենց մտավոր լավագույն կարողություններով տեր անձնավորություններին, երեխաներին այնտեղ։ Ինձ հետաքրքիր էր, գիտեք, այդ Փարիզյան դեպքերից 1 թե 2 օր առաջ Լեռնային Ղարաբաղից հայտարարություններ եղան այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի Ստեփանակերտի օդանավակայանը կարող է օգտագործվել Ռուսաստանի այսպես ուժերի համար, որպես միջանցք, հնարավոր միջանցք օգնելու համար իսլամական պետության դեմ պայքարին։ Ես այդ չգիտեմ, թե ինչն էր ծնունդ տվել այդ մտքին, կարելի ենթադրել, բայց տեղեկություններ չունեմ, բայց ինձ թվում է, որ դա ավելի այսպես արտաքին վաճառքի համահարապրանք էր, միտք էր, որ ցույց տրվի, ոչ թե կոնկրետ պետք է հասկանալ դա, ինչ որ առաջարկվում է, այլ այն, որ այո, Արցախը միանում է, համերաշխ է, զորակցում է այն շարժմանը, որը Ռուսաստանն է այսօր կատարում, ուրեմն Սիրիայի տարածքում և Միջին Արևելքում ընդհանրապես։ Սա ուրեմն ավելի քիչ պրոպագանդիստական բնույթ է ըստ ինձ կրում, քան թե իրական հիմք, որովհետև եթե վերցնենք, իսկ ինչ եղել է, ինչ է եղել Հայաստանի օդանավակայաններին, այդքան քիչ է տարբերությունը, դա ասելու ձև է թերևս, բայց կրկնում եմ, ես դեռ չեմ կարողացել ուրիշ տվյալներ համադրելով, ասել թե հիմք կա դրան, թե ոչ, չգիտեմ, ես շատ խորքային չեմ ընդունում այդ, անձամբ իմ տպավորություն դա է։ Հիմա մի կարծիք առաջարկեմ լսել քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը արձագանքեց այդ լուրին, տեսնենք նա ինչ է կարծում քաղաքականություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հայտարարությունը, թե հնարավոր է Ստեփանակերտի օդանավակայանը տրամադրել իսլամական պետության դեմ պայքարի համար, դրական բայց վտանգավոր քայլ է։ Այս կարծիքին է քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը։ Նրա խոսքով սրանով Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կարող է ներգրավվել իսլամիստների հետ պատերազմում։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 12-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Մոսկվայում հայտարարել էր, որ Ստեփանակերտի օդանավակայանը կարող է օգտագործվել Ռուսաստանի կողմից Սիրիայում հակահաբեկչական գործողությունների համար։ Ինձ թվում է, պարոն Մանասյանը ուրեմն մի պրոպագանդիստական արտահայտություն ընդունել է որպես շատ լուրջ է արել այդ։ Ընդամենը։ Կարիք չկա, ընդամենը, այո։ Կարիք չկա։ Դա նաև չմոռանանք, քանի որ ICC-ի դեմ պատերազմում շատ-շատ ակտիվ է հատկապես Իրաքյան ճակատի և նաև Սիրիայում մեր հարևան Իրանը, Իրանի իսլամական հանրապետությունը, հետևաբար նաև նրանց էլ է ուված որպես այսպես հետագա գործող դաշնակիցներ։ Պարոն Ավետիքյան, նաև այս կոնտեքստում չէի կարող չանդրադառնալ քրդական գործոնին, այս պահին իմ ձեռքին է Ազգթերթի վերջին համարը, որտեղ ձեր խմբագրականում դեմարդեմ քրդական գործոնի հետ այդպես վերնագրված հոդվածը կա, որտեղ դուք մասնավորապես ասում եք, որ Ամերիկան մեծ ներուժ է փորձում տալ քրդական այդ գործոնին, իսլամական պետության դեմ պայքարում, նաև ցանկանալով դա հակակշռել Ռուսաստանի ներկայությանը Սիրիայում։ Այս ամենը, եթե դիտարկենք նաև ահաբեկչության կոնտեքստում և Հայաստանին ինչքանով է սա վերաբերում, մի տեսակ խճճված է մի քիչ ստացվում, բայց եթե փորձենք մեկնաբանել մեր կոնտեքստում, այս ամեն ինչ կստացվի։ Հարցը այս բարագայում էլի ունի երկու երեսակ, առաջինը հենց գործողություններն են, որ այսօր գնում են, դա կատարվում են ուրեմն Սիրիայի տարածքում և Իրաքում։ Այնտեղ ուրեմն հատկապես ռուսական ֆակտորի շատ ակտիվ մասնակցությամբ և նաև մյուս կողմից տրադիցիոն այն բանի, որը Թուրքիան է կատարել այդ երկրներում, թուրքական ուրեմն դերակատարում այդ երկրներում, այս Ա,
հակակշիռների մեջ, ուրեմն փոփոխություններ են մտնում եւ հակաբես կարծես թե ուրվա գծվում է Սիրիայի հյուսիսից, հյուսիս արևելքից մինչև ուրեմն իրաքյան շրջաններ, տարբեր շրջաններ, քրդաբնակ շրջաններ, որ քրդական պետությունը ստեղծելու նրանց ինքնավարությունը, որ ունեն որոշակի չափով, նրանց դերի մեծացումը, փեշկերկանների, քուրդ ռազմիկների ուրեմն դերի մեծացումը, նրանց մարզումները մասնագիտական, վերջի շրջանում նրանք շատ լավ մարզվել են, հատկապես համակարգելու իրենց գործողությունները օթային պաշտպանության հետ, որը ընդհանրապես ամերիկյան կոալիցիայի անվան տակ, բայց ամերիկյան է, եւ այս ամբողջը ցույց են տալիս այն կարևորությունը, որոնք նրանք ստացել են տարածաշրջանում. Եվ սա եթե զուգահեռենք նաեւ Թուրքիայում քրդական քուրդ ազգաբնակչության, որը մինչև 15 միլիոն է հաշվում, եթե ոմանք նույնիսկ ավելի մեծ թվեր են տալիս, այդ պարագայում կնշանակի այդ շղթան շարունակվելու է և գալու եմ հասնելու մինչև այն հողատարածքներ, այն տարածքները, որոնք մենք կոչում ենք, մենք մեր պատմական Հայաստանն է։ Եվ այս ամբողջի մեջ ուրեմն Հայաստանը այն փորձերը, որոնք անհատական կարգով արվել են թուրքերի, քրդերի հետ ներողություն գտնելու որոշակի ուրեմն հասարակած գետին, որպեսի մենք կարողանանք իրարու հետ խոսել, թե ինչ են իրենք մտածում, որքան է իրենց պատասխանատվություն եղել հայոց ցեղասպանության գործում, բացի այդ նրանք այսօր, երբ որ ցույց են տալիս, որ այո, մենք նրանցից ոմանք անշուշտ, այո, մեր ժողովուրդը, մեր ղեկավարությունը, մեր աշիրաթապետները սխալներ են գործել հայերի բանով, ուրեմն սխալներ են գործել, ուրեմն պետք է նաև սխալները դարմանել ինչ-որ ձև։ Այդպիսի բոլոր լուրջ խոսակցություն դեռ չի եղել, ասեմ, բայց պատմագիտական մակարդակի, ինչ-որ քաղաքական որոշ գործերի, քաղաքագետների, փորձագետների հանդիպումներ քրդական ուրեմն տարբեր կազմակերպությունների ներկայացնելու հետ եղել են, և դրանցում ուրեմն քուրդերը որդեգրել են մի բան, որ նախ ազատագրենք, մենք ձեր ժողովրդի բարեկամն ենք, նախ ազատագրենք մեր և պետությունը ստեղծենք, որից հետո կխոսենք նոր։ Դա էլ ինչ կխոսենք պետության ստեղծումից հետո։ Ճիշտ, դա է։ Հիմա իհարկե պիտի ասվի, թե հիմա եթե խոսենք ինչ տարբերություն, հիմա էլ եթե խոսում ենք ինչ տարբերություն, բայց ճշմարտության մի բան կա, բագաժ ունենք, որը պետք է իրենք դա ոչ միայն համոզենք իրենց, իրենք պետք է պարտադրել գոնե ինչ-որ մակարդակի վրա։ Սա կարող ենք անել, թերևս պետք է փորձել։ Հիմա մեր պետություն որպես մենք չենք կարող նման, Հայաստանը չի կարող նման խոսակցություն վարել որևէ քրդական կողմի հետ, շատ բնական է, պետությունը տարբեր բան է, եթե մի բան պահանջում է պետությունը և չի ստանում, պետք է ծնտանոթները պատրաստ լինեն, խոսքը այդ մասին չէ, բայց գիտական մակարդակով մենք իրոք անելիքներ ունենք և դա պետք է արվի։ Ընդամենը դա էր ուրեմն խմբագրականի միտքը, և այստեղ ուրեմն ես չգիտեմ, կարող են նորից ուրեմն քրդերը խաբեբայության զոհ գնան, այժմ օգտագործվեն, հետագայում կտեսնեն, ուրիշներ էլ են խաղում, չէ, խաղացողները շատ են այս տարածաշրջանում, բայց այստեղ ուրեմն կարևորվում է մեր վերաբերումը, որովհետև ի վերջո մեր ամիջական հարևանությամբ գտնվում է բավական մեծ քրդաբնակ շրջան, և մենք քրդերի հետ պետք է կարողանանք երկխոսության ինչ-ինչ
միջանցներ, կորիդորներ ունենալ եւ այնտեղ խոսել։ Դա գիտական, փորձագիտական բանն է եւ նաեւ իրենց ղեկավարության հետ մեր հարաբերությունների խնդիրը։ Մանավանդ որ քրդական որոշակի մտածողներ, որոշ մտածողներ եւ քաղաքական դեմքեր այսօր վկայակոչում են Սևրի դաշնագիրը, որտեղ նրանց տրվում էին որոշ բաներ։ Այստեղ մենք կարող ենք բավական հետաքրական բան ունենալ։ Սևրի դաշնագիրը, որը համարվում է մեռած, հա, դա վերակենդանացնելու եւ ակտիվացնելու խնդիրներ ունենք մենք էլ։ Հետևաբար կարելի է գոնե այս ասպարեզում համատե ահագին աշխատանք տանել։ Մեր թերթը փորձում է այդ ուրեմն շավիղի վրա ինչ-որ մտքեր նախապատրաստել, ցույց տալ, եւ այս իմաստով հրաշալի մենք մի արևելագետ ունենք, պրոֆեսոր Նիկոլայ Հովանեսյանը, որը արդեն երրորդ հոդվածն ենք շուտով հրատարակելու իր, նրա միանում են նաեւ, միանալու են նաեւ ուրիշներ, եւ սա կարեւոր թեմա է, ինձ թվում է, հատկապես իմ ասած այդ վերջին Սևրի դաշնագրի ակտիվացման խնդրի հետ կապված առայժ։ Հասկանալի է, Վարուն Ավետիքյան, անչափ շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեր տաղավարում, մեզ հատկացված եթերաժամանակը մոտ է սպառվելուն։ Հիշեցնեմ մեր ռադիոլսողներին և արդեն նաև ռադիոդիտողներին, որ եթերում Թարմուղեղով հաղորդաշարի հերթական թողարկումներ հյուրընկալել էինք ազգի գլխավոր խմբագիր Հակոբ Ավետիքյանին։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Ես եմ շնորհակալ, ես ձեր ռադիոկայանը երբ որ գալիս եմ, ուղղես թարմ չլինում, բայց շատ թարմացնում։ Թարմացնող զրույցի համար շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ թողարկմանը։